Մանուկի Մանասյանը, քաղաքացիները հերթական անգամ բողոքում են, որ ոստիկանությունը կրկին մտել է Երևանի ակումբներից մեկը, այնտեղ թմրանյութ փնտրելու կասկածանքով, թմրանյութի վերաբերյալ կասկածանքով, եւ բռնությունների է ենթարկել, հայոյել է, վիրավորել է, արժանապատվությանն է կպել քաղաքացիների, նույնը շարունակվել է նաեւ Արաբկիրի բաժնում։ Դուք այս ահազանգի մասին տեղյակ եք, թե չէ, եւ ձեզ ինչ է հայտնի։ Մենք եւս մամուլից տեղեկացել ենք այս հարցի հետ կապված, եւ քանի որ դեռևս մամուլում հրապարակվելու տեղեկատվությունը դեռևս քիչ օրեր են անցել, մենք այս օրերի ընթացքում փորձում ենք դարձել ամփոփում անել այդ ամենի եւ փորձել ստանալ դարձել պատշաճ տեղեկատվություն, բայց մի անգամ էլ արձանագրեմ, որ մեր իրավապահ համակարգում, ոստիկանական համակարգում շատ կարեւոր է վերապատրաստումներ իրականացնել պատշաճ, որովհետեւ ես անընդհատ եմ սրա մասին խոսում, շատ դեպքերում ծառայողները չեն տիրապետում այն գիտելիքներին եւ հմտություններին, թե ինչպես է անհրաժեշտ կառավարել ճգնաժամային իրավիճակները, որ ուժն է համարվում համաչափ, որ ուժի կիրառումն է համարվում համաչափ, որ բայց այս երևույթը իրոք մտահոգիչ է, բնականաբար եզրահանգումներ կարելի անել թե վարույթի, թե նաև արդարադատության իրականացման արդյունքում ամբողջական եզրահանգումներ, բայց երևույթը ինքնին մտահոգիչ է եւ մենք չենք կարող աչք փակել եւ ասել, որ մենք չունենք խնդիրներ այս մասով, այս հարցերի ուղղությամբ անհրաժեշտ է իրոք շատ համալիր աշխատանքներ տալ։ Օրինակ դուք ինչ գնահատական եք տալիս այն իրավիճակին, երբ որ պարեկը մեքենայի դուռը բացում է եւ կին վարորդին բռնությամբ տեղափոխում է միայն այն բանի համար, որ չկարողանում ռուսերենով պատասխանել նրա հարցին։ Ես նորից ասացի, մեր ծառայողները պետք է ձեռք բերեն ոչ միայն ոստիկանության, այլ նաև մի շարք այլ համակարգերի ծառայողները պետք է ստանան պատշաճ հմտություններ եւ գիտելիքներ տարբեր իրավիճակներում արձագանքման մեխանիզմների առնչությամբ, ինչը ցավոք մենք այս պահին ունենք եւ ցավոք այս մասով խնդիրներ ունենք։ Հետեւաբար այստեղ իրականում համալիր աշխատանքներ է անհրաժեշտ իրականացնել, ոչ միայն պատասխանատվության միջոցների կամ կարգապահական վարույթների կիրառման միջոցով, այլ նաև փաստացի այդ մարդկանց այդ գիտելիքներն ու հմտությունները փոխանցելու միջոցով։ Եթե այս ամբողջ աշխատանքը, հա, գործունեությունը համալիր կերպով չիրականացվի, մենք անընդհատ միևնույնն է այս խնդիրները ունենալու ենք, որովհետև մի դեպքում ծառայողը չի պատկերացնելու, որ պատշաճ չի գործունեությունը իրականացնում, մյուս դեպքում պարզապես անպատասխանատվության մթնոլորտ է լինելու։ Հետևաբար համալիր անհրաժեշտ է այս ուղությամբ աշխատել։ Պետք է Մանասյան 3-4 ամսվա ընթացքում երկու փաստաբան բռնի ուժի է կիրառվել հենց ոստիկանության կողմից, արդյոք այս դեպքերը մտահոգիչ են ձեզ համար, եւ նաեւ փաստաբանները նշում էին, որ անհասկանալի իրենց համար այն հանգամանքը, որ նաեւ տվյալ ոստիկանները աշխատանքից չեն ազատվել։ Այս առումով ինչ կասեք։ Ես անմիջապես ասեմ, որ բռնության դեպքերի հետ կապված միանշանակ է, որ մարդու իրավունքների պաշտպանը մտահոգություններ ունի, ես որպես քաղաքացի, նաև որպես մարդու իրավունքների պաշտպան, այո, մտահոգություններ ունեմ, այդվում միայն այս ահազանգերի հետ կապված, այսինքն այո, դեռ վարութային այդ եզրահանգումների արդյունքները չունենք, բայց միայն ահազանգերը արդեն իսկ մտահոգիչ են, եւ դա է պատճառը, որ ես անմիջապես սեփական նախաձեռնությամբ բողոքի քննարկման ընթացակարգ եմ սկսել փաստաբանների նկատմամբ բռնության դեպքերի հետ կապված, անմիջապես իրենց հետ կապ ենք հաստատել, զրուցել ենք, ես գրեթե բոլոր պաշտոնատար անձանց հետ, նաև փաստաբանների պալատի նախագահի հետ եմ այս հարցի հետ կապված մանրամասն զրուցել, որպեսզի հասկանամ յուրաքանչյուրի ներկայացրած հիմնական ինֆորմացիան, բացի գրավոր տեսքով ներկայացվող ինֆորմացիայից, եւ այս մասով այս գործը հատուկ ուշադրության կենտրոնում է, եւ հենց մենք ունենանք նաև ընդհանուր պարզաբանումները, հանդիպումների արդյունքները եւ այլն, միանշանակ է, որ փորձելու ենք ամփոփել եւ հասկանալ, թե ինչ կերպով կարող ենք ընդհանրապես մեկ բացառել բռնության դեպքերը, բայց նաև պատշաճ արձագանք ունենալ կոնկրետ այս դեպքերի հետ կապված։ Մտահոգ իրավիճակ։